Ձեր կապահում ենք կարևորագույն իրադարձությունների զարգերակին։ Մեր տաղավարում են այսօր Գարդման Շիրվան-Նախիջևան միության ներկայացուցիչ Միքայել Միքայելյանը եւ հայկական ճարտարապետություն ուսումնասիրող Հիննադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանը։ Պարոնակ շնորհակալ եմ հավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Պարոն Միքայելյան, Բաքուն ներկայացնում է փախստականների Հայաստան վերադարձի պահանջ, ծեր միությունը հանդես է գալիս հայ ելային պահանջով դուք ակնկալում եք Հայաստանի փախստականների վերադարձը Ադրբեջան Ոն պահանջն է հիմնավոր եւ ինչու։ Ցանկացած գործողություն պետք է այդ ցանկացած գործողությունը պետք է իրականացվի իրավունքների հիման վրա։ Այսինքն դու նախապես պետք է ունենաս իրավունքներ, որից հետո անցնես գործողությունների։ Մենք պետք է հաշվանանք արդյոք բաքուն իրավունք ունի խոսելու փախստականության վերաբերյալ, խոսքը ադրբեջանցի փախստականների վերաբերյալ եւ մենք իրավունք ունենք խոսելու փախստականության վերաբերյալ։ Ադրբեջանի ողարագայիմ ես կարծում որ իրենք այդ իրավունքը չունեն։ Ինչու՞, որովհետև ադրբեջանցի փախստական յեսուիտը այդքանը ճիշտ չէ, որովհետև փախստական այն մարդիկ են, ովքեր ազգային կրոնական, ռասայական պատկանելության պատճառով վտանգի ֆիզիկական սպառնալիքի հենց այդ վտանգի տակ իրենք հլքում են իրենց պետությունը տար որտեղ որ բնակվում են եւ ապաստան են գտնում մեկ այլ պետության մեկ այլ պետությունում։ Չկեն կարող ադրբեջանցիները գոնե մեկ դեպք ցույց տալ, որ ադրբեջանցիները Հայաստանից հերացել են ֆիզիկական սպառնալիքի, ըստ ողի, պարագայում։ Այդ դեպքում ինչ են Ադեպ... հերացել Հայաստանից։ Իսկ օրինակ վերջացնեմ, իսկ օրինակ հայերի պարագայում, հայերի տեղահանության, այսպես ասած, Ադրբեջանից նախորդել է 1988 թվականի սեպտեմբերի Փետրվարի 27-ից 29-ը Ադրբեջան ցունգայդ խաղաղակուն պայգունեցած ջարդերը, այնուհետև 1990 թվականի հունվարի 19-ի Բաքվի ջարդերը։ Ադրբեջանցիները միգուցե քաղաքական ինչ որ պատճառներով հերացել են bytes իրենց հանդեպ չտեղի չունեցել ֆիզիկական սպառնալիք։ Այսինքն իհարկե ֆիզիկական սպառնալիքի տակ չեն վերանցել, այնուամենայնիվ կան որոշակի ուսումնասիրություններ, որոնք խոսում են, որ ադրբեջանցիների առաջին ալիքը, որ Հայաստանից հերացել է, դա տեղի ունեցել 1988 թվականի նոեմբերին։ Այսինքն Սունգայթի ջարդերից բավականին ավելի ուշ իսկ ընդհանուր առմամբ կան նաև տեղեկություններ, որ ադրբեջանցիները հերացել են Սպիտակի երկրաշարժի հետևանքով, այսինքն Հայաստանում ստեղծված էր ծայրահեղ վատ պայմաններ, ական հայ բնակչության համար բնականաբար և դրա պատճառով են նաև իրենք հերացել։ Պետք է տեսենք, որ այդ ադրբեջանցիները Հայաստանում ապրում էին մեծամասն ապրում էին գյուղերում, զբաղում էին անասնապահությամբ եւ իրենք այն ժամանակ հնարավորություն են ունեցել իրենց անասունները, իրենց ինչի դեմ անառաջին արարեժության իրերը, իրենց այդ վերցնել եւ հեռանան Հայաստանից։ Իսկ հայերի પરાգայում հայերը բնակվում էին մեծամասն բնակչության կեսը գոնե բնակվում էր Մայրաքաղաք Բաքվում տիրապետում էր հսկայական կապիտալի եւ աշխատային այդպես շառագունցյան որը որ հայերը մի քանի ամիսների ընթացքում ամբողջությամբ ունե զրկվեցին եւ ցերաստ պետականի պատճառով իենք հրարցան ադրբեջանից Բաքուն նոր էթնիկ զտում իրականացրել լեռնային Ղարաբաղում չի գործում հայերի վերադարձի կամ ադրբեջանում կեցության անվտանգությունն ապահովող որևէ մեխանիզմ ինչպես է կապկերացնում հայ փախստականների վերադարձը լեռնային Ղարաբաղ։ Տեսեք տեսականորեն ապատկերացնենք որ վաղը հայերը կվերադառնան եւ կբնակվեն լեռնային Ղարաբաղում կամ ադրբեջանում օրինակ Բաքվում տեսականորեն այժմ անհնար է։ Եթե տեսականու են, ենք պատկերացում, որ այժմ նրանք կարող են տեղափոխվել, սակայն անհրաժեշտ է հենց ձևավորել այդ իրավունքները, որ միջազգային համաձայնը մենք իրազեկ ենք, տեղեկացնենք, ցույց տանք, որ հայերը հազարամյակներ շարունակ ապրել են այդ տարածքներում, առարել են, ստեղծագործել են, ստեղծել են ու online աշխատային ժառանգություն եւ հայերը ունեն իրավունքը վերադառնալու իրենց բնակության վայրերը։ Այսինքն մենք ստեղծենք, անրաժեշտ է մենք ունենանք իրավունքներ, որոնց որին արդեն հետագայում կհաջորդեն համապատասխան գործողություններ։ Բաքվի պահանջը եւս վերադարձնել ադրբեջանցի իրենց ընդմամբ փախստականներին առաջին հայացքից թվում է միանգամայն տրամաբանական եւ տեղավորվում է միջազգային իրավunքի նորմերի շրջանակում, որտեղ է ստորջերյա խոթը։ Հենց նախորդ հարցինի պատասխան ես դրան պատասխանեցի, որ ադրբեջանցիների մասով իրենք այստեղից չեն տեղափոխ, այլ այնքայք այստեղից չեն ունե զրկվել, չեն այսինքն ֆիզիկական սփռնալիքի վտանգի պաճառով այստեղից չեն հեռացել։ Ինչեր պասած ոչ Այս... թե փախստականներ են այլ միգրանտներ։ Այո, իրական ասტერացան միգրանտներ են, որովհետև իրենք այստեղ վախի սпарնալիքի պատճառով չեն հեռացել։ Ի տարբերություն հայերի, ովքե որ բնակվելով Պակֆում, Սունգայթում, Կանզակում իրենք իրականացվել են ցեղասպան քաղաքականություն, եւ այդ ցեղասպան քաղաքականությունը հայերի հայոց պատմության ընթացքում առաջին անգամ չէ որ մենք հանդիպում ենք։ Դա մենք հանդիպել ենք 1915 թվականից ցեղասպանության ժամանակ Օսմանյան կարծյության կողմից։ Դրանից հետո 1900 արդեն 20 20-րդ դարի սկզբերին արդեն Շուշայի ջարդերի վերաբերյալ, Բաքվի ջարդերի վերաբերյալ, որոնք տեղի ունեցել հայերի հայերի նկատմամբ եւ ոսել որ ադրբեջանցիներին եւ հայերին նույնականացնել դա կոպտագույն սխալ է։ Պան Քորթոշյան կանտեղեկություններ, որ Բաքուն փորձում է Լեռնային Ղարաբաղում ճնջել մշակութային հայկականության հետքը, աղվանականի վերագրել այն կրկնել Նախիջևանում ոչ բախ անցալում իրագործած մշակութային վանդալիզմը կամ ինչպես ասում են էթնոցիդը, ինչ իրադրությունն է Բաքվի վերահսկողության տակ անցած հոշարձանների տարածքում։ Ադրբեջանը արդեն 30 տարի է ամփոփող նույնական քաղաքական ու նեվարում իր մշակույթագործան հայկական հուշարձանների ոչնչացման քաղաքականությունը ամփոփոխ է եւ այն տարածներում որտեղ անցնում են կամ անցել են ադրբեջանի հսկողության տակ այնտեղ հայկական հուշարձանների ոչնչացման քաղաքականությունը շարունակվում է արցախի վերջին իրադարձությունների ադրբեջանի տարածք ադրբեջանի հսկողության տակ անցած տարածները եւս հուշարձանները այնտեղ եւս ավերվում են։ Անշուշ Պակուն այս պահին մի քիչ ավելի զգուշ է գործ, գործում, որովհետեւ միջազգային համառությունը դերևս աճը այս տարածքի վրա է եւ մենք շարունակաբար տեսնում ենք այդ, այդ իր այդ իրականությունը։ Անշուշ նաեւ հայկական գողը ամբող ամեն մի վանդալիզմի մասին դեղեցնում է և և միջազգային համընրջան կարծում եմ, երլրատվագիտության մեջոցների միջոցով, տարբեր գազմանկերբություններ, մենք մոնումենտ ոչը, Կովկասյան հերիթեյի ոչը եւ այս բոլորը տանդաղեցտում են Ադրբեջանի գործողությունները, զգուշացնում են նրան, ավելի զգուշ է քայլում, բայց շարունակում է Ադրբեջանը նույն ձևի աշխատել եւ մենք փոքր տեղեկություններով նույնիսկ դեստում ենք հតិրականությունը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը դիմել է ՅՈՒՆԵՍԿՕ, ինչ այլ կայլեր պիտի ծรรարկի պետությունը Բաքվի էթնոցիդը Լեռնային Ղարաբաղում կասեցնելու համար։ Տեսեք, լավագույն միջոցը, մեր հուսալի զաների պահպանման միջոցը մենք սա տեսել ենք որովհետեւ մենք տեսել ենք ինչպես է հուշարձանները ավիջվել եւ նախիջևանում եւ հյուսային արցախում եւ նաեւ բունաղվանքում այս տարածքները ադրբեջանյան զորուժանտակեն հաշտողության տակ են եւ համարվում են ադրբեջան 90-ական թվականներից եւ այստեղ տեսել ենք ինչ է կատարվում հետեվաբար հայ ժողովրդի հայ ժողովրդի ստեղծած հուշարձանները պահանումը հնարավոր է այս պահին այդ հաշարժանները ստեղծած ժողովրդի կողմի ցավոք մենք actual հնարավորություն չունենք, որովհետեւ Ադրբեջանը իրականացրել է, ադրբեջան է ցեղասպանության իրականաց գործունեություններ եւ էթնիկ զտումները, էթնիկ զտումները իր լագասներ հայերի նկատմամբ, բայց մենք պետք է թագենք բոլոր դերները, դր, միջազգային բոլոր դերները դր, եվրոդատարան եը ՅՈՒՆԵՍԿՈ արտադարձության դատարան, այսինքն բոլոր դրդերը, որտեղ հնարավոր է կանխելու, դանդաղացնելու Ադրբեջանի այս գործողությունները, որով հույս ունենալով մի օր, մի օր Ադրբեջանն է գունենա այնպես իշխանություններ, որ, որոնք չեն շարունակի անցած 30 տարիների մշակույթագործան գործողությունները։ Սակայն դիցեր հեղինակաց քիչ կնեմ տեսնում կներկայացնեք խնդրում եմ ը մեր հերոստատի տողին նաև պատկերներով թե կոնկրետ որ հուշարձաններն են որ այս պահին վտանգված են լեռնային Ղարաբաղի տարածքում։ Բոլոր հուշարձանները որոնք գտնվում են Ադրբեջանի հսկողության տակ, այս պահին վտանգված են եւ շարունակաբար ոչնչացվում են։ Այստեղ մենք տեսնում ենք Բաքվի գերեզմանոցը գանզագի եկեղեցին, որտեղ ազատանջությունները քերեցին եւ բազմաթիվ հուշարձաններ, այսինքն այստեղ նաեւ ներկայացված է 44 օրյա պատերազմից հետո ադրբեջանով է սկիզբ առնած յերլուստեսը եւ 44 օրյա պատերազմից հետո արցախ ադրբեջանին անցած տարածքների հուշարձանները եւ մենք ամեն օր տեսնում ենք ադրբեջանի գործողությունները սկիզբը շուշիի ճանապարհ դեビ շուշի դANNOTALAPARI կառուցման հետ կապված սկսեցին ա ճանաբարի 2 կողմերում գտնվող բոլոր հաշարժանները ավիրել տես գուս կիլոմետրերով հերու ճանահանբարից դրանից հետո արձանագրություններ վերացնել ներգրավասնելով որպես աղվանական եւ աննտա դա այս գործողությունները մեք շարունակելու ենք հետևել ադրբեջանին, որովհետև մենք նաև ունենք 2021 թվականի Հագայի դատարանի որոշումը, որտեղ ոչ թե միայն Նաե Ղարաբաղի, այլ, այլ ամբողջ ադրբեջանի տարածքում հուշարձանները պետք է պաշտպանված լինեն, այդ որոշման մեջ նշվածի ամբողջ ադրբեջանի տարածքը, եւ հետեւաբար ադրբեջանը պարտավոր է պահպանելու եւ կանխելու վանդալական գործողությունները այդական հուշարձանների նկատմամբ ամբողջ Ադրբեջանի հսկողության դակ գտնվող տարածք։ Ուզում եմ մեջբերել ևրամիության վերջին հայտարարությունը, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներին և մշակույթին կամ մշակութային ժառանգությանը, այն բաժանելով երկու մասի եւ խնդրել, որ meckնաբանեն համապատասխան հատվածները։ եւ այսպես ևրամիությունը կոչ է անում ադրբեջանին բախտանել եւ վերաշխավորել Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները, այդ թվում սեփական տներ վերադառնալու տեղահանվածների իրավունքը հայտարարել է միության արտաքին հարաբերությունների գծով բարձ ներկայացուցիչը պատկամավորներից մեկի գրավոր հարցինի պատասխան Ժոզեփ Օռելանդ գծել է որ Բրյուսելը նաև կոչ է անում մշտական միջազգային ներկայություն ապահովել մեկնաբանը խնդրեմ պարոն Միքայելը։ Միջազգային հանրությունը ընդդատ բարձացնում է նրանց վերադարձի իրավունքը իսկ մենք մեր հասարակական կազմակերպությունը երբ բարձրաձայնում է 90 80-ականների վերջ 90-ականների փահստականության հարցը, դա հետևանք է, որ առավել անտեսված հարց է։ Առավել անտեսված հարց է եղել, որովհետև նախ պետական քաղաքականություն հստակ չի եղել, եւ որովհետեւ եթե լիներ պետական քաղաքականություն այն ժամանակ, այս հասարակական կազմակերպության ստեղծման իմաստը չէր լինի որով թե պետությունը անտեսել այն ժանակ կամ ոչ այնքան արդյունավետ ձևով է աշխատել, որ պեսի բարձրացային վախտականության խնդիրները եւ հարցերը, անկամ նրան սոցիալ տնտեսական իրավիճակը անկամ Հայաստանում։ Եվ մեր նպատակը, միության ստեղծման նպատակը այն է, որ պեսի մենք բարձրացնենք անկամ միջազգային համառության մոտ բարձրացնենք մեր փաստականության խնդիրները, որտեși ավելի առարկայական դառնան, եւ հասնենք նրան, որ վերականքնուվեն հայ փաստականության իրավունքները, որտեși հայ փաստականները իրավունք ունենան վերադառնալու ոչ միայն Լեռնային Ղարաբաղ, այլեւ ամբողջ Ադրբեջանի ամբողջ տարածքում գտնվող հենց տարածքները եւ բնակավայրերը եւ տերկանքն են իրենց մշակութային ժառանգությունը։ Պարոն Գուրթոշյան, ուզում եմ խնդրել, որ մեկնաբանեք ევրամիացյան բարձր ներկայացուցիի Ժոզեփ Օրելի հայտարարության երկրորդ հատվածը, որը վերաբերում է մշակութային ժառանգությանը։ Մեջբերման սկիզբը, Ղարաբաղի հայերի սեփականությունն ու մշակութային ժառանգությունը պետք է պաշտպանվեն։ Ինչ կշիրտավ այս քաղաքական հայտարարություններին որքանով դրանք ազդեցիկ են բաքվի համար նախև առաջ պետք է ողջունել հայտարարությունը բայց արդեն բաքուն այդ հայտարարությունը այդ գետերը խախտել է արդեն եւ մենք այսօր են տեսնում ենք որ խախտում է շարունակապար հետեւ ապար կոչերից պետք է անցնել գործի եւ քանի թե ենք չենք կարողացել բռնել այդ այն ձերքը որը ոչնչացնում է այգանու շարժանները մենք չենք կարող ապաշխանել այդ հուշարձանները Ինչ ծրագրեր եք նախատեսում իրականացնել մոտ ապակայում պատմեք խնդրեմ հանելիկների մասին Մեր ծրագրերը անելիկները բխում են մեր կազմակերպության ստեղծման հիմքում անց նպատակներից որից մեկն է դառնալ միավորող հարթակ 1988-ից 90 թվականներ անց շրջանում Ադրբեջանի իշխանությունների կողմից վարած etnik zıtumneri եւ ts'egaspank khanakakanutsyan hetevankov Ադրբեջանից բրուն տեղահանված մեր հայրենակիցների համար մենք ցանկանում ենք հավաքագրենք նրանց վերաբերյալ տեղեկությունները եւ պատմությունները եւ մենք պատրաստում ենք կայք, որտեղ տեղ են գտնելու նրանց ընտանիքներին վերաբերող պատմությունները, կայքում հնարավորություն են ունենալու նրանք նշելու իրենց անուն-ազգանուն, անցանկան տվյալները, ինչպես նաեւ կայքով ինտերակտիվ քարտեզի վրա ցույց են տալու թե որտեղ է նրանք բնակվել ժամանակին խոսքը հենց ապ ընդհանուր ադրբեջանի այդ տարածքների դաստնային վերաբերում Ի, մենք ունենալու ենք նաև համապատասխան ուղեցույցներ, որոնցով պեսի ավելի հեշտացնի նրանց գործը։ Կայքը հուսում ենք, որ մոտ ժամանակներում արդեն պատրաստ կլինի։ Ի, Մենք նաև աշխատում ենք իրազեկման ծրագրերի վրա, մեր կազմակերպության հիմքում ընկած նպատակներից է աջակցել պատմական Գարտմանի, Շիրվանի եւ Նախիջևանի վերաբերյալ պատմական ճշմարտության վերականգնմանը։ Որովհետեւ գիտեք, որ ցեղասպանության դրսևորումները մեկը ոչ միայն ֆիզիկական ոչ շնչացումն է, այլև պատմամշակութային արժեքների ինքնության փոփոխությունն է, այսինքն ցույց տալով, որ մեր պատմական շինությունները պատկանում են ադրբեջանական են, դա նույնպես ցեղասպանության դրսևորումներից մեկն է։ Եվ դրա հետ կապված մենք 2023 թվականի նոյեմբերի 28-ին ազգային ժողովում կազմակերպեցինք լուսանկաների ցուցահանդես, որին հրավիրել էինք Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչներին, տարմատարներ, դեսպաններ, փոխդեսպաններ, որոնց մենք շնորհակալություն ենք հայտնում առասպացյան համար։ Ա, Այդ ընթացքում մենք ցուսենք տվել հայ ճարտարապետների կողմից կառուցված շենք շինությունները հայկական պատմամշակութային հետքը ցույց են տվել հայ ճարտարապետներ Նիկողայոս Բայևի Գաբրիել Տեր Միքելովի, Սարգիսովի եւ Այլոց կողմից կառուցված մեր պատմամշակութային շինությունները եւ Ադրբեջանի վանդալիզմը, որտեղ պատմական հայկական Մոնտինոյի գերեզմանատան ոչնչացումը, մենք ցույց ենք տվել Սուրբ Աստվածածային եկեղեցին, որին հարակի Ծիգեվանատունը ադրբեջանցիները վերա ներկայացնում են որ դարձել են Մուգամ Club, որը որ խայտարակություն է ողակի ներկայացել են Սուր បարդուղի Միոս, Թադիոս បարդուղի Միոս եկեղեցին, որը 1906 թվականին ճարտարապետ է եղել Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Հովանես Քաջազնունին։ Այդ եկեղեցին պատկացվել է Խորթային Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Ներկայացել են Սուր Գրիգորիոս Ավորիչ եկեղեցին, որը գտնվում է Բաքվի կենտրոնում եւ Ադրբեջանի իշխանությունները այն ներկայացնում են որպես հայկական եկեղեցի, ասում են, որ սա հայկական եկեղեցի է, սակայն այնտեղից բացակայում է խաչը, որը ցույց չի տրվում տեղադրել, եւ այն ծառայում է 2002-2003 թվականների ծառայում, որպես Ադրբեջանի նախագահի աշխատակազմի գրքերի պահեստ։ Հայ լյութերական եկեղեցին, որը այժմ ադրբեջանցիներն այն վերափոխել են եւ օգտագործում որպես պետական ֆիլարմոնիայի շենք։ Մենք ցույց ենք տվել արդեն մեր հայ магнатների նավթարտոնաբերողներին պատկանող շինությունները։ Նշեմ, որ 1902 թվականին նորդար ամսագրում ըստ բերականوں տպագրվել է մի հոդված եւ ասում է, որ 111 նավթագործարաններից 51-ը պատկանել է հայերին։ Ասկան հայերը Բաքվի հսկայական կապիտալ են իրենք ունեցել։ Իրավական քաղաքական դիտույթում գազագերությունը ակտիվորեն աջակցելու է հայաթափված եւ Ադրբեջանի վերահսկողության տակ ընկած տարածքում հայկական մշակութային ժառանգության նկատմամբ իրականացած վանդալիզմի փաստերը առרջությամբ միջազգային իրավական գործընթաց, այսինքն այն ինչ մենք ցույց ենք տալիս, այդ իրազեկման ծրագրերը ի վերջո այն հանգեցնելու է դեպի իրավական ունենալի իրավական գործընթաց։ Միությունն հանձն է առել կազմակերպել եւ ակտիվացնել Ադրբեջանից եւ Նախիջևանից մեր փխսականության գույքային տվյալների փաստաթղտավորում եւ մենք պատվիրակել ենք նաեւ վերլուծություն, որին ներգրավել են շատ փորձառու պատմաբաններ, տնտեսագետներ, որոնք հաշվում են հայերի գրած յութական վնասը, շատ են կարևորում Սփյուռքի հետ աշխատանքը։ Պարոն Գաբրիելյանը Մերք հյուսիսնախագահը մասնակցել է Սփյուռքի գործերով գլխավոր համակատարի գրասենյակի կողմից կազմակերպած հայ իրավաբանների համագումարին, որի ընթացքում պարոն Գաբրիելյանը ներկայացրել է մեր կազմակերպության նպատակն է զբխող մեր թփախտականների իրավունքների այդ պաշտպանությունը, որ մենք հանձն առնենք նրանց իրավունքների պաշտպանçը։ Նրանց իրավունքների մեջ մտնում է տնտեսական իրավունքը, սոցիալական իրավունքը, վերադարձի իրավունքը։ Մեր նպատակն է ցույց տալ, որտեși ժամանակը մորացության տա 1958-ից -1990, 1990 թվականներ ընկած ժամ անում Ադրբեջանի վարած ցեղասպանության ցեղասպան քաղաքականության հետևանքով մեր փախստական մեր փաստականներին և, եւ այդ իրազեկման հերթական իրազեկման ծրագրերից մեկը այս պատմական թանգարանում այս տարվա դեկտեմբերի 20-ից սկսած լինելու է ծուսադրություն, որտեղ ծուսադրվելու են պատմական գարմանի Շիրվանից եւ Նախիջևանից ծուսադրություններ, լինելու են նաեւ գիտական քննարկումներ մենք նաև ծրագիր ենք պատրաստում Հայաստանի ազգային գլադարանի հետ, որոնցից լինելու են Բաքվում տպագրվող հայկական, ոչ միայն Բաքվում, այլ նաև ամբողջ Ադրբեջանում տպագրվող հայկական մամուլը։ Նշեմ, որ միայն 1870-ականներից մինչև 1920 թվականը Բաքվում տպագրվել է 60 հայկական մամուլ ալբերական։ Եվ աջերբ ասած ձեր նպատակը պատմական ճշմարտության վերականգնումն է եւ ազաց, դնեն, արդ արդ Ադրբեջանից հայ փախստականների իրավունքներն եկ պահանջելու։ Իհարկե։ Եվ ի հավելում եմ նշեմ նաեւ ասածից որ միայն 1920 թվականներից հետո մենք շուտ 30 հայկական մամուլ մի միայն խորթային տարիներին տպագրվել է միայն Բաքվում։ Չյում, ամբողջ, սում, գայթում, երջերս, մեր չեմ խոսում ամբողջ Ադրբեջանի տարածքում Գանձակում, Սումգայթում եւ այլն։ Վերջերս 3 մեր միությունը մասնակցել է ցեղասպանության թանգարանում կազմակերպված գիտաժողովին, որը վերաբերում էր ցեղասպանության հանցագործությունները կանխելու եւ պատժելու մասին կոնվենցիա 75-րդ տարելիցին նվիրված այդ գիտաժողովին, որի ընթացքում մենք խոսել ենք նաեւ պատմության ընթացքում տեղունացած հայոց ցեղասպանության եւ 1900 1988-ից 1990 թվականներին Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը եւ ցանկանում ենք նշել, որ այդ ցեղասպանությունները կանխարգելելու ամենաճիշտ ճանապարհը դա արդեն տեղ ունեցած ոչիրների պատիժն է, որովհետեւ եթե, եթե 1915 թվականի ցեղասպանությունը դատապարտվեր միջազգային հանրության կողմից եւ Օսմանյան Ադր... կայսրությունը ստանալ արժանի պատիժ 1939 թվականի օգոստոսի 22-ին Ադոլֆ Հիտլերը իր հայտի ճառում չեր ասի իսկ ով է այսօր հիշում հայերի բնանջարժան մասին Եվ շատ պատմաբաններ ասում են, որ հայոց ցեղասպանությունը ինքը հանգեց անպաշելիությունը բերել է հասցած հոլոկոստին, եւ նաեւ այդ անպաշելիությունն է, որ հասցրել Բաքվի եւ Սումգայթի ջարդերին։ Ցանկանում են նաեւ նշել, որ մտակա շրջանում են կազմակերպում են գիտաժողովներ, գիտական քննարկումներ, և միությունը ակտիվ է արտ նա նաև համացանցում նա։ <:eps> եւ կոչ կանը մեր հայրենակիցներին որպեսի հետևեն գարդմաշիրվան նախիջևան հայհայկական միության աշտոնական աջին։ Պարոն Քուրթոշյան, խնդրեմ, համեցեք հիմնադրամի առաջի կանալիքները։ Տեսեք, մենք արդեն 40 տարի է զբաղված ենք հայկական հոշարձանների ուսումնասիրմամբ, Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գտնվող եւ հաղնահճակմամբ և հատկապես վտանգված հայկական հոշարձանները եւ մեր կազմունը շարունակում ենք շարունակելու ենք անցած տարի միայն 4 անոն դիրք են հարատարակել հանրահաշակման համար արցախի հոշարձանների հետ կապված այս բանին նաեւ տպարանում ունենք երալեզու քիрк արցախ վտանգվաճարանգություն եւ շուտով նաեւ կտպվի Սամվել Կարապետյանի բունավանքի հայրը որը ադրբեջանի գուրի ծախապի ու շարժանների եւ այդտեղ մեր բնակչության պատմությունն է հետևաբար մեր գործավան փոփոխ է շարունակում ենք աշխատել եւ դիտակցելով որ մենք ունենք արդեն 40 տարվա հա հարուստ բազա հուշարձանների եւ նաեւ նյութերի ոչ թե միայն լուսանկարներ, այլ բազմաթիվ արխիվային նյութեր եւ դրա համարել մոտավորապես մենք ունենք 600000 լուսանկարների եւ ճապակուլչուրների հազար արխիվ, որը եզակի հայ հանրագիտության մեջ եւ դիտակցելով սա մենք աշխատում ենք բոլոր կազմակերպությունների հետ, լինի pedagogan լինի ոչ պետական եւ դրամադրում եմ Ձեր Նութերը այս խնդիրը արձար զելու տարբեր միջազգային ադյաններում, ներհայկական, միջազգային եւ տարբեր ադյաններում, այսինքն եւ հավատապաներին։ Չկա՞ այնպիսի գազմաներություն, որը ցանկանում է այս խնդրով սփավել եւ չի դիմում մեզ եւ չի ստանում լիազեկ հպատասխան կամ դիաժեկ նյութեր։ Ի հավելում են պարոն Խորտոշյանը նշում, որ մեր կազմակերպությունը նույնպես դիմել է հիմնադրամին աջակցության նյութերի աջակցելու նպատակով, հենց այս միջոցածությունը որ իրականացացինք ազգային ժողովում, նույնպես մենք դիմել էին պարոն Խորտոշյանին եւ հուսով ենք, որ մեր համագործակցությունը ավելի Կանդլայվի եւ մենք արդեն គիրական անցնենք համատեղ ծրագրեր։ Շնորհակալ եմ։ Մեր տաղավարում այսօր կարտման Շիրվան-Նախիջևան միության ներկայացուցիչ Միքայել Միքայելյանը եւ հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Խորթոշյանն էինք հանդիպենք։